Բարձր ձեզ Զարկիրակի եթերով որվա թեման է իմ այսօրվա զրուցակիցը իրավագետ Արտաշես Խալաթյանն է, բարձր ձեզ, պարոն Խալաթյան։ Պարոն Խալաթյան, Արցախում իրավիճակը կարելի ասել ժամ-ժամ է սրվում, ոչ միայն հումանիտար աղետի առումով, այլ նաև այնտեղ խորանում է ներքաղաքական ճգնաժամը, տարբեր ուժեր են հայտնվել, որոնք հավակնում են թե իշխանության, թե ընդհանրապես անհասկանալի իրավիճակ է ստեղծվել Արցախում, ինչ է տեղի ունենում Արցախում։ Ընդհանրապես այն ինչ տեղի ունենում Արցախում խիստ բնորոշ է Հայաստանին, անգամ սկսած միջնադարից, երբ քաղաքական էլիտայի մոտ շատ հաճախ բացակայել է պետական մտածողությունը և այդ հատվածական շահերը գերակայել են օրվա հրամայականի նկատմամբ, այսինքն մարդիկ անգամ պատրաստ են եղել կործանել պետականությունը իրենց քաղաքական ամբիցիաները բավարարելու կամ չբավարարման պարագայում պարզապես ինձնից հետո թեկուս ջրհեղեղ սկզբունքով ամենակործանելու համար։ Եվ մենք նաև մեր պատմությունից ականատես ենք եղել ողբերգական դեպքերի, երբ պաշարված այսպես ամրոցի բանալիները հանձնվել են թշնամուն, իշեք թեկուս 1045 թվականի Անի անկումը, այո, Վես Սարգսի և Պետրոս գետադարձի պաստորեն դավաճանության արդյունքում վերացավ ուրեմն հայոց անկախ պետականությունը, որը ըստ էության մինչև 1918 թիվը զրկեց հայ ժողովրդին իր բնորանում պետություն ունենալու հնարավորությունից։ Հիմա Արցախում մոտավորապես տեղի ունենում նման մի պրոցես, հա, որքան էլ որ լուսավոր 21-րդ դարն է, բայց մի կողմ թողնելով տեխնոլոգիական նվաճումները դուրս է գալիս, որ հայկական քաղաքական էլիտայի գոնե մի էական զանգված մնացել է նույն մտածողությանը։ Այն ինչ տեղի ունենում Արցախում խիստ վտանգավոր է, որովհետև փաստացի կամա թե ակամա այն ուժերը, որոնք այսօր պայքարում են Արայիկ Հարությունյանի հրաժարականի համար, քավլիցի ես Արայիկ Հարությունյանի պաշտպանը չեմ ուզում հանդիսանալ, բայց սահմանադրական իրավունքի պետականագիտության տեսանկյունից, երբ մենք դիտարկում ենք Արցախի շուտ ստեղծված իրավիճակը, Արցախի միջազգային իրավական չճանաչված այս կարգավիճակը եւ ըստ էության Արցախի շուտ սեղմվող օղակը, ակնհայտ է, որ նախագահի հրաժարականից հետո շատ հնարավոր է, որ պրոցեսները զարգանան ընդհանրապես Արցախում պետական ինստիտուտների ապամոնտաժման ուղղությամբ, ինչը որ Ալիևի փափագն է եւ Ալիևը դրա մասին բազմիցս հայտարարել է անօրինական զինվածքնբավորում անվանելով պաշտպանության բանակը եւ անօրինական իշխանական մարմիններ անվանելով Արցախի ամբողջ պետաիշխանական համակարգը, հա, եւ այս համատեքստում ակնհայտ է, որ եթե դրան էլ գումարենք Լավրովի պլանը, այսպես Լավրովի պլան 2-ը, որը որ հրամցվեց Արցախի որոշ ընդդիմադիր շրջանակների կողմից, որտեղ որ նախատեսված է ոչ թե Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի որևէ դրսևորում, այլ արցախահայերի որպես ազգային փոքրամասնության որոշ անհատական իրավունքների պաշտպանություն, ակնհայտ է դառնում, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի համար շահավետ կլինի, որպեսզի Արցախում չլինի ժողովրդի կողմից ընտրված իշխանություն, ինչը Արցախի ժողովրդին կզրկի շատ կարևոր մի կռվանից իր պայքարում, հա, լեգիտիմ ներկայացուցիչներ ունենալու հնարավորությունից, իսկ նույն Կոսովոյի գործով ՄԱԿ-ի միջազգային դատարանի խորհրդատվական եզրակացությունում հստակ որպես ինքնորոշման իրավունքի չափանիշներից մեկը նշված է, որ ինքնորոշման համար պայքարող ազգային հանրույթը պետք է ունենա իր կողմից ընտրված ձևավորված լեգիտիմ ներկայացուցիչներ։ Ակնհայտ է, որ այն ուժերը, որոնք որ այսօր դուրս են եկել ինչ-որ այսպես մեծատղորդ լոզունգներով Արայիկ Հարությունյանի կամ նույնն է թե նախագահի ինստիտուտի դեմ պայքարի, չեն կարող չգիտակցել այս պարզ ճշմարտությունը, որտեղ ինչ-ինչ որ ինտելեկտուալ որոշակի մակարդակ նրանք ունեն եւ հիմարության մեջ նրանց դժվար է մեղադրել կամ այդ աստիճան անհեռատեսության մեջ։ Ուրեմն մենք այստեղ ունենք որոշակի չարամիտ դիտավորություն կամ առվազն քաղաքական
անսանց ամբիցիաներ, որոնք որ ուրացրել են այդ մարդկանց եւ նրանց համար բացարձակ է տարգիր չէ, թե ինչ կլինի Արցախի հետ։ Պարոն Խալաթյան, գործընթացին խառնվել են նաեւ, այսպես ասած, նաեւ ինչ որ ժամանակաշրջանում կռված տղաներ, զինվորականներ, ընդհանրապես սա կարող է վտանգ բերել, որ ներքին բախում սկսվի Արցախում, ընդհանուր միջև ռազմական բախում։ Միարժեք նման վտանգ կա, բայց եւ միաժամանակ, եթե տեղի այսպես հայրենասեր զինվորական շրջանակները կարողանան իրենց համար որոշակի կարմիր գծեր գծել եւ չտրվել սադրանքների, իրենց մասնակցությունը կարող է որոշակի կայունացնող դերակատարում ունենալ, այսպես ասենք, պրևենտիվ, ցավոք սրտի Արցախում այսօր այնպիսի իրավիճակ է, որ իրավակարգը ապահովող ինստիտուտների մի զգալի հատված իրենք են կարծես այդ հակաիշխանական դավադրության որոշակի օրեն այդ դավադրության մասնակից, եւ ցավոք սրտի այլ հավասար պայմաններում ես միարժեք կհերքեի զինվորական շրջանակների մասնակցության եւ նպատակահարմարությունը եւ իրավաչափությունը, բայց այսօր Արցախի համար ղեր նպատակ է ուրեմն այդ դավադրության վիժեցումը, եւ այստեղ Արցախի պես պետությունում, որտեղ որ ինքնին Արցախում 94 թվականից սկսած ցայսօր զորանոցային վիճակ է, եւ զինվորականության դերը անտեսել եւ միայն ֆորմալ սահմանադրական տեքստերով առաջնորդվել, իհարկե կլինի իրականությունը չգիտակցել։ Այսօր զինվորական վերնախավ Արցախի, այսպես ասենք, պետական հասարակական համակարգի կարևորագույն ինստիտուտներից մեկն է, եւ իրենց զինվորականության ուրեմն դիրքորոշումը շատ կարևոր է այս առումով, եւ կարևոր է, որպեսզի այն անձինք, ովքեր անցել են Արցախյան 3 պատերազմներով, իրենց մեջ այդ պետականության կոդը կրելով թույլ չտան, որպեսզի իրավիճակը զարգանա բախումային սցենարով, որտեղ դա կլինի պարզապես Արցախի վերջը։ Պարոն Խալաթյան, արդյոք այն ուժերը, որոնք այսօր Արցախում որոշակի ներքաղաքական ճգնաժամ են առաջ բերել, ստեղծել, նպատակ ունեն Արցախի հարցը հերթական անգամ շարկելով եւ Արցախ սարկելով, այսպես ասած, տրամպլին Հայաստանում իշխանապողության հասնելու կամ իշխանության հասնելու։ Ակնհայտ է, որ նման նկարտումներ կան, որովհետեւ խնդիրը հետևյալն է, կան քաղաքական դերակատարներ, որոնք որ իրենց քաղաքական կշռի սրընթաց անկում են գրանցել եւ գրանցում, եւ իրենց պետք է, այսպես ասենք, նոր շնչառություն նաեւ հայաստանյան քաղաքական դաշտում առաջիկայում սպասվող թեկուզ մի քանի տարուց խորհրդարանական ընտրություններում վերաֆորմատավորելու իրենց ուրեմն իմիջը, իրենց կեցվածքը, եւ ինչու՞ չէ գեներացնել նաեւ որոշակի արտահերթ գործընթացներ կախված արտաքին կոնյուկտուրայի փոփոխությունից։ Եվ ցավոք սրտի Արցախը եղել եւ մնում է նման շրջանակների համար պարզապես գործիք միջոց իրենց քաղաքական նկարտումներն իրացնելու համար։ Այդ առումով այո, կան քաղաքական ուժեր, որոնք որ նման նկարտումներ ունեն, եւ ես ասում եմ չբավարարված քաղաքական ամբիցիաներ, ես իհարկե նկատի չունեմ միայն Արցախը, որտեղ Արցախն ու Հայաստանը մեկ քաղաքական օրգանիզմ են, մեկ քաղաքական օրգանիզմի երկու ենթահամակարգ են, եւ դա էլ մենք չենք կարող անտեսել, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք ուրեմն չհատենք կարմիր գծերը, եւ Հայաստանի եւ Արցախի քաղաքական համակարգը որքան էլ որ անգամ նախընտրելի է, որպեսզի Արցախում որոշակի ինքնուրույնության մակարդակ լինի քաղաքական առումով, բայց պահենք որոշակի կարմիր գծեր եւ թույլ չտանք, որպեսզի Արցախի եւ Հայաստանի քաղաքական համակարգերը դառնան իրարամերժ կամ լիովին իրարամերժ, որտեղ դա կհանգեցնի հայկական ընդհանուր վերցրած քաղաքական օրգանիզմի ուրեմն էրոզիայի եւ Հայաստանի առանց այն էլ բավականին դժվարին արտաքին քաղաքական իրավիճակին կավելանա փաստորեն ներքին որոշակի խժդժություն, ինչը կթույլացնի մեր դիմակայունությունը այդ արտաքին արավիրքներին դեմ հանդիման։ Պարոն Խալաթյան, վերջին 1-2 ամսվա ընթացքում երկու հանդիպում կարելի ասել տապալվեց Բաքվի Ստեփանակերտի ներկայացուցիչների միջև,
որոշակի արմով Բաքվի Ադրբեջանի պատճառով, ինչ որ արմով երեք լուրեր տարածած որ արևմուտքը շարունակում է այդուամենայնիվ նման հանդիպում կազմակերպել, արդյոք կհաջողվի արևմուտքին ի վերջո կազմակերպել այդ հանդիպումը, թե Ռուսաստանը կփորձի ամեն գնով ճնշել եւ այդ միջազգային այլ հարթակներում նման հանդիպում չկայանա։ Տեսեք, երբ ես ասում եմ, որ նաև արտաքին միջավայրից է կախված Արցախում տեղի ունեցողը, այստեղ մենք այո արտաքին քաղաքական կոնյունկտուրան չենք կարող հաշվի չառնել։ Ըստ էության, Արցախում այս հակաիշխանական պրոցեսների այսպես խմորումները, ուրեմն արագացան, նաև այն պատճառով, որ փաստացի ռուսական օրակարգը ուրեմն ցույց է տալիս իր անարդյունավետությունը եւ ռուսները պարզապես չեն կարողանում բավարար ազդեցություն գործադրել Ադրբեջանի վրա եւ ավելին Ադրբեջանի հետ գտնվում են այսպես համատեղ շահերի ռեժիմում, շահերի ամենքնման ռեժիմում եւ այդ առումով այնիչ առաջարկում է Ռուսաստանը այդ ռուսական պլանը տխրահրճակ, որը որ փաստացի Արցախի ինքնորոշման որևէ դրսևորում անգամ նախքին լղիմին հավասարազոր որևէ կարգավիճակ է հերքում, այսինքն տարալուծում է նախատեսում Արցախի քաղաքական սուբյեկտության Ադրբեջանի մեջ, Ադրբեջանի տարածքային ամբողջականության քաղաքական համակարգի մեջ, այս համատեքստում Ռուսաստանի համար ստեղծվել է ոչ շահավետ իրավիճակ եւ վտանգ, որ ընդհանրապես կարող է Ռուսաստանը այսպես դուրս մղվել կարգավորման գործընթացից։ Եվ այս առումով Ռուսաստանի առաջարկը ուղված Եվլախով օրինակ Ադրբեջանի եւ Ղարաբաղի ներկայացուցիչների միջև հանդիպման վերաբերյալ ըստ էության այդ պլանի շարունակությունն է։ Ադրբեջանի տարածքում ցանկացած հանդիպում Լեռնային Ղարաբաղ եւ Ադրբեջանի իշխանությունների դա ըստ էության Ադրբեջանի համար եւ քարոշչական եւ իրավաքաղաքական մակարդակում հնարավորություն կտա ցույց տալ, որ փաստացի տեղի է ունենում կենտրոնական իշխանության եւ տեղական ուրեմն ազգային հանրույթի ներկայացուցիչների հանդիպում, այսինքն կներկայացվի, որ Լեռնային Ղարաբաղը ընդունել է Ադրբեջանի կազմում ինկորպորացվելու Ադրբեջանի պահանջը։ Արցախի ինքնորոշման իրավունքի համար շատ կարևոր է, որ տեղի ունենա երկխոսություն, բանակցություն Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների միջեւ, բայց բավարարելով մի երկու հիմնական պայման, որտեղ լինի միջազգային դերակատարություն, միջազգային մոդերատորություն, եւ երկրորդ, որպեսզի դա տեղի ունենա Ադրբեջանի տարածքից դուրս, ակնհայտ է, որ այս երկու պահանջները նաեւ Հայաստանի եւ Արցախի իշխանությունը, Արցախի իշխանությունները հաշվի առնելով ռուս խաղաղապահների ներկայությունը ավելի վախվորած եւ այսպես անուղղակիորեն են մատնանշում այս հանգամանքը, բայց փաստ է, որ գործնական դաշտում նույնպես այդ գծի մեջ են, դրա համար էլ մերժել են եւ լախում հանդիպելու ռուս-ադրբեջանական առաջարկը, եւ դա նաեւ Հայաստանի իշխանությունների լեյտմոտիվն է քաղաքականության, որ պետք է տեղի ունենա միջազգային մեխանիզմներով Ղարաբաղ-ադրբեջանական երկխոսություն, եւ տեղից բխում է նաեւ այդ երկխոսության ոչ Ադրբեջանում տեղի ունենալը, հա, եւ այս համատեքստում դրա ջատագովը, ինչպես ցույց է տալիս, ցույց են տալիս նաև չհերքված տեղեկությունները, արևմուտքն է։ Եվ երբ Արցախի ղեկավարությունը իր բոլոր թերություններով հանդերձ ճիշտ եւ ադեկվատ պատասխան է տալիս եւ մերժում է այդ առաջարկը, փաստացի տեղի է ունենում Արցախում այս երկպառակությունը, հա, ինչա անհնար է չկապել մի իրար հետ այս երկու հանգամանքը։ Եվ այս համատեքստում Ռուսաստանը ըստ էության դրդում է Ադրբեջանին, կամ ամենայն դեպս ուրեմն քաջալերում է Ադրբեջանի այս դեստրուկտիվ դիրքորոշումը մերժելու ցանկացած նման առաջարկ արևմուտքից։ Եվ նաև Լաչինի միջանցքի փակումը եւ ուրեմն Արցախի բնակչությանը սովամա անելը մտնում է այս պլանի մեջ, մերժել ցանկացած արևմտյան հայանպաստ առաջարկ կամ հավասարակշռող առաջարկ, միաժամանակ այս բլոկադայով ճնշում գործադրել Հայաստանի եւ Արցախի վրա
ընդունելու ռուս-ադրբեջանական առաջարկները։ Այս համատեքստում ես թերահավատ եմ, որ հերթական հանդիպումը կարող է տեղի ունենալ, միջև Լաչինի միջանցքը չափաշրջափակվի, որևէ շանս ես չեմ տեսնում, որ Ադրբեջանը երրորդ երկրում կարող է բանակցել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ, երբ անգամ տարական երրակողմ հայտարարությամբ նախատեսված Լաչինի միջանցքի հետ կյանքի ճանապարհի ապաշրջափակման հարցում է Ադրբեջանը ուրեմն մնում, այսպես ասած, իր կարծր դիրքորոշմանը և որևէ զիջման չի գնում։ Ընդհուպ միջև վթարից զոհված մարդկանց ուրեմն մարմինները չի թույլատրում ուրեմն տեղափոխել Արցախ հուղարկավորելու համար։ Այսինքն ես այստեղ թերահավատ եմ, մինչև Լաչինի միջանցքի շուրջ այս թնջուկը չհանգուցալուծվի, ես չեմ կարծում, որ նման հանդիպում հնարավոր է երրորդ երկրում միջազգային մոդերատորությամբ։ Պարոն Խալաթյան, տեղի ունեցավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը Լաչինի Արցախի հումանիտար իրավիճակի հարցով, արձագանքները տարբեր են քաղաքական շրջանակներում, ինչ տվեց այն մեզ և ինչ պատասխան կստանանք մենք Նյու Յորքից առաջիկայում։ Սա ըստ էության մի պրոցես է, մարաթոնյան վազք է կարելի ասել, ոչ թե այսպես սպրինտերային վազք, որը որ հստակ վերջնարդյունք է նախատեսում, պարզ է, որ քաղաքական առևտուրը տեղի ունենում նաև ՄԱԿ-ի կուլիսներում, մի քիչ գուցե կորեկտ համեմատություն չլինի, բայց ինչ որտեղ նաև այդ ելույթներին հայ ժողովուրդը, հայ հանդիսատեսը այսպես դիտում էր, դա կարծես եվրատեսիլի մրցույթը լիներ, բայց կան որոշակի նմանություններ, այդ թվում քաղաքական դիրքավորման առումով, որովհետև հստակ է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թե հիմնական մշտական և թե ոչ մշտական անդամները որոշակի քաղաքական բլոկների են պատկանում կամ որոշակի քաղաքական համախոհություն ունեն կամ Հայաստանի, կամ Ադրբեջանի, կամ Թուրքիայի, կամ Ռուսաստանի հետ, և նրանց դիրքորոշումները մեծ հաշվով իհարկե որոշակի օրեն բնականաբար ազդվում են Հայաստանի և Արցախի ուրեմն վարած քաղաքականությամբ, մասնավորապես տեղեկատվական արշավով և այլն, բայց կան որոշակի շահեր, որոնք որ երկարաժամկետ են կամ գոնե միջնաժամկետ են, և այդ շահերի շրջանակներում պետությունները ունեն որոշակի ձևավորված թեկուս կարծրատիպային մոտեցումներ։ Եվ այս առումով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այս հերթական քննարկման միակ անվերապահ հայանպաստ ասպեկտը դա Արցախի հարցի շարունակական միջազգայնացումն է, և Ադրբեջանի կողմից տարածող այն նարատիվի հերքումը, կոտրումը, որ դա Ադրբեջանի ներքին գործն է։ Եթե դա լիներ միարժեք Ադրբեջանի ներքին գործը, ակնհայտ է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում արդեն երկրորդ անգամ նման համալիր քննարկում չէր ծավալվի։ Սա միակ այսպես այս պահի դրությամբ Հայաստանի ուրեմն հաղթաթուղթն է, որ անկախ զարգացումից, բանաձևի կամ հայտարարության ընդունելուց, այսպես ասենք, Հայաստանի և Արցախի օգտին մի կռվան է։ Ինչ վերաբերում է կոնկրետ քաղաքական զարգացումներին, ապա չմոռանանք, որ Ռուսաստանը և Չինաստանը դրանք այն պետություններն են, որոնք որոշակիորեն, ինչպես և նրանց հայտարարությունները Արցախի հարցով անվտանգության խորհրդում ցույց տվեցին, գտնվում են ընդհանուր շահերի ծիում, և այս համատեքստում բավականին դժվար կլինի համաձայնեցնել մի այնպիսի բանաձև կամ մի այնպիսի հայտարարության տեքստ, որը կարողանա ներառել այս երկու դերակատարների ուրեմն շահերը և առարկությունները։ Եվ այս առումով իհարկե չեմ բացառում, որ չլինի անգամ որևէ հայտարարություն, որևէ բանաձև, և միայն մամուլո հաղորդագրությամբ ուրեմն սահմանափակվեն կողմերը, ինչպես և եղավ առաջի քննարկման ժամանակ, բայց եւ միևնույն ժամանակ դրանից չպետք է ինչ որ այնպես վաղճանաբանական եզրակացություններ անել, որովհետեւ սա քաղաքական process է, եւ նաեւ շատ կարեւոր է անհատ դերակատարների ելույթների եւ մոտեցումների վերլուծությունը, իսկ այստեղ մենք տեսնում ենք Ֆրանսիայի շատ ուժեղ ելույթը, մենք տեսնում ենք Եվրամիության շատ ուժեղ ներկայացի շատ ուժեղ ելույթը, եւ նաև Եվրամիության և Ֆրանսիայի գետնի վրա
բավականին դրական ուրեմն քայլերը, այդ թվում նաև Եվրամիության դիտորդական առաքելության կողմից այն երկման տարածումը, որ Հայաստանի կողմից զինված ուժերի կուտակում է նա տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանին եւ այլն, մենք տեսանք նաև Մեծ Բրիտանիայի բավական հավասարակշռված եւ ասպես դրական Հայաստանի ուղին դրականորեն չեզոք հայտարարությունը, ԱՄՆ-ն հստակ նշեց, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի, այսինքն կա որոշակի հիմնական կարևորագույն դերակատարների շուրթերից հնչում է Լաչինի միջանցքի ապաշրջափակման անհրաժեշտությունը, անգամ Ռուսաստանի եւ Չինաստանի, այլ հարց է, որ այս երկու դերակատարները այնպիսի վերապահումներ են նաեւ հետո շարադրում, որոնք որ դժվարացնում են այս երկու խնդրի համարժեք լուծումը, հա, այսինքն ինչ որտեղ ռուսական ակնկալիքների բավարարումը Լաչինի միջանցքի բացման հետ, բայց փաստ է, որ միջազգային նարատիվը արդեն ձևավորվում է, որ Լաչինը նախ միջանցք է, իսկ եթե միջանցք է, դա նշանակում է, որ Արցախի հարցը չի կարող լինել Ադրբեջանի ներքին քաղաքականության թեմա, եւ երկրորդը, որ Լաչինի միջանցքի առկայությունը ցույց է տալիս նաեւ Արցախի քաղաքական սուբյեկտությունը, իվերջո եթե չկա Արցախ, ինչը որ Ադրբեջանը քանիցս նշել է, ապա որտեղից Լաչինի միջանցքի երրակողմ հայտարարությամբ ֆիքսումը եւ ընդհանրապես բոլոր բանակցային փաստաթղթերում Լաչինի միջանցքի ֆիքսումը, եւ եթե չկա ուրեմն Արցախի ինքնորոշման իրավունքի խնդիր այս կամ այն չափով, այս կամ այն ծավալով, ինչպես են հիմնական քաղաքական դերակատարները եւ մասնավորապես ԵԱԿ Միսկի խմբի ֆրանսիացի եւ ամերիկացի եւ նախագահողները եւ Ֆրանսիան ու ԱՄՆ-ն որպես երրանախագահություններ, ինչպես են նրանք խոսում Արցախա-ադրբեջանական բանակցությունների մասին միջազգային երաշխիքներով, այսինքն ակնհայտ է, որ Արցախի հարցը շարունակում է միջազգային հարց մնալ, եւ ակնհայտ է, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը անկախ ամեն ինչից մնում է միջազգային օրակարգում, պարզապես այսօրվա աշխարհակահաղական զարգացումները եւ Հայաստանի քաշային կատեգորիայի ցավոք սրտի առայժմ նվազած վիճակը ցույլ չի տալիս այդ հարցի ավելի այսպես համապարփակ եւ ավելի այսպես ասենք խիզախ հասցեագրում, բայց փաստ է, որ իրավական դաշտում նաեւ ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից մոռացանշում այդ երկու որոշումները, որտեղ Լաչինի միջանցքի մասին է խոսում, սա անբեկանելի պարտադիր իրավաբանական ուժ ունեցող ՄԱԿ-ի մարմնի կողմից հաստատագրված փաստ է, որ առկա է Լաչինի միջանցք, որքան էլ որ Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան փորձում են Լաչինը ներկայացնել որպես լոկ ճանապարհ, դա ճանապարհ չէ, դա միջանցք է, ի տարբերություն Զանգեզուրի միջանցքի, միջազգային իրավական առումով հաստատագրված է, որ այդ միջանցքը գոյություն ունի։ Պարոն Խալաթյան, մի քանի օր առաջ շահագործման հանձնվեց Կապանում Սյունիքի օդանավակայանը, արդեն թռիչքները կարծես իրականություն են դառնում, բայց Ադրբեջանը բավական ագրեսիվ արձագանքեց այս իրադարձությունը, սա արդյոք նոր ռիսկեր, նոր խնդիրներ չի առաջացնի Ադրբեջանի հետ հարաբերություններում? Տեսեք, պետք է մենք հստակ հասկանանք, որ Ադրբեջանի համար շատ կարևոր է Հայաստանի ինքնիշխանության կամ դեմոնտաժ ամբողջությամբ կամ Հայաստանը վերածել, այսպես միջազգային իրավական լեքսիկոնում այսպիսի արտահայտություն կա, puppet state, հա, շնիկ պետություն, այսինքն պետություն, որը չունի որևէ քաղաքական ամբիցիա եւ որևէ քաղաքական ինքնուրույն կշիռ, այսպիսի տեսլական ունի Ադրբեջանը Հայաստանի հանդեպ։ Ակնհայտ է, որ օդանավակայանը շատ կարևոր նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի ներքին հաղորդակցության համար, այլ նաև արտաքին հաղորդակցության համար, հատկապես եթե հաշվի ենք առնում, որտեղ է գործարկվում այդ օդանավակայանը, հա, Կապանում, այսինքն Սյունիքի սրտում, Իրանի հարևանությամբ, եւ ակնհայտ է, որ այդ օդանավակայանը բարձրացնում է Հայաստանի կշիռը, դերակատարումը, ինքնուրույնությունը, նաև այլընտրանքային որոշակի գործողությունների ձեռնարկման հնարավորություն է տալիս, աստված մի ալասը շատ տարբեր Ադրբեջանի կողմից հնարավոր հարուցվելիք խոչընդոտների պարագայում։ Եվ Ադրբեջանի այս ագրեսիվ ռեակցիան նախ որևէ իրավական ահրություն ունի, միջազգային խուլիգանություն կարող ենք անվանել, անգամ հանցագործություն,
Բայց դա տեղավորվում է Ադրբեջանի այդ քաղաքական նարատիվի շրջանակներում։ Եվ այստեղ շատ կարևոր է մատնանշել, որ Սյունիքում շատ արագ օգտվելով Հայաստանի այսպես հետպատերազմյան խիստ թուլացած իրավիճակից, Սյունիքում տեղաբաշխված ռուսական կոնտինգենտը որևէ գործողություն դեղում չի ձեռնարկում, ռուսական դիվանագիտական քաղաքական շրջանակները որևէ հայտարարություն դիրքորոշում չեն հայտնում Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշան տարածքի նկատմամբ հերթական ոտնձգության առումով վերաբերյալ, թերևս չարժե անգամ նշել, որ հապկից կրկին որևէ ձայն չկա, այսինքն ըստ էության սա ցույց է տալիս Ռուսաստանի դրական չեզոքությունը հոգուտ Ադրբեջանի, և սա շատ կարևոր է, որպեսզի մեր որոշում կայացնող պաշտոնատարանցիկ արձանագրեն հերթական անգամ, որ հայ-ռուսական հապկի և Հայաստանի միջև իրավապայմանագրային բազան չի գործում, և ավելին ասեմ, ոչ միայն չի գործում, այլև դրական ազդակներ են հնչում Ռուսաստանից տարբեր դիվանագիտական փաթեթավորմամբ հոգուտ էս ադրբեջանական ագրեսիայի, հա, ընդհուպ միջև դելիմիտացիայի բացակայության, դեմարկացիայի բացակայության վերաբերյալ հայ-ադրբեջանական սահմանի, և սա նաև քաջալերում է Ադրբեջանին առաջ մղել է տխրահռչակ պատրանքային այդ արևմտյան Ադրբեջանի կամ Զանգեզուրի, արևմտյան Զանգեզուրի այդ թեման, և բայց շատ կարևոր է, որ առաջին ուրեմն այս սադրանքին օթանավակայանի վերաբերմամբ ուրեմն հաջորդեց Հայաստանի քաղաքական ղեկավարության ներկայացուցիչների խիզախ քայլը այցելել Կապանի օրվա կապակցությամբ ուրեմն օթանավականով Կապան, եւ ճիշտ է կրկին այդ սադրանքը կրկնվեց, բայց դրան հաջորդեց արդեն կրկին սովորական քաղաքացիների համար արդեն շահագործումը Կապանի օթանավականի, եւ կարծես թե Ադրբեջանը լռել է, գուցե կուլիսային որոշակի գործընթացներ գնում են, չեմ բացառում անգամ Իրանի ներգրավումը այստեղ հոգուտ Հայաստանի, եւ շատ կարեւոր է, որ Հայաստանը այս սկզբունքային դիրքորոշումը պահպանի եւ չստացվի Սերժ Սարգսյանի ժամանակ այս նույն ուրեմն այսպես շանտաժի քաղաքականության արդյունքում Արցախի օթանավականի պատմությունը, այսինքն երբ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ այդ օթանավականը պետք է շահագործվի, հետո Ադրբեջանը հայտարարեց, որ ուրեմն կխոցեն այդ ինքնաթիռը, և փաստացի Հայաստանից, եթե ոչ նախագահի մակարդակով, որևէ պաշտոնի մակարդակով, այսպես ռիսկ չարեցին օդ բարձրացնել ինքնաթիռը, օթանավ, և շատ կարևոր է, որ Հայաստանը անկախ ամեն ինչից շարունակում է ուրեմն իր ներքին արդիականացման և իր ինքնիշխանության ամրապնդման գործողությունները հնարավորինս ուրեմն կառավարելով և տուրք չտալով Ադրբեջանից եկող ռիսկերին։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ հյուրը իրավագետ Արտաշես Խալաթյանն էր, կհանդիպենք առայժմ։